Ռուսաստանը հեռանում է։ Քաղաքագիտական շրջանակներում հնարավոր են համարում իրանա-թուրքական 10-րդ պատերազմը։ Քաղաքագիտական շրջանակներում խոսում են Իրանի եւ Թուրքիայի միջև հնարավոր պատերազմի մասին։ Իրանը լայնածավալ զորավարժություններ է անցկացրել Արցախի օկուպացված շրջանների սահմանին։ Արաքսի անցմամբ ի պատասխան Բաքվի կոմանդոսները զորավարժություններ են սկսել Իրանի հետ սահմանին։ ՍԼՄ-ները տեղեկացնում են, որ Իրանի խորհրդարանի նախագահ Մոհամեդ Բաղեր Ղալիբաֆի այցը Բաքու հետաձգվել է։ Պատճառը չի նշվում։ Օրերս հաղորդվեց, որ Բաքվի անվտանգության ծառայությունը կալանավորել է մի խումբ քաղաքացիների, որոնք իրանական հետախուզության էմիսարների առաջարկով համալրել են երկրից դուրս գործող անօրինական զինված խմբավորումների շահերը։ Խոսքը ըստ ամենայնի, այսպես կոչված հուսեյնիստների մասին է, կապված Իսլամական Հանրապետության հատուկ ծառայությունների հետ։ Միաժամանակ Իրանում բողոքի ակցիաների ֆոնին Բաքվում և Անկարայում սկսել են ավելի աճախոսել Ադրբեջանի միավորման և ադրպատականի թուրքական գիրկը վերադարձի մասին։ Բաքոն Ռուսաստանի, Իսրայելի և Թուրքիայի հետ միջազգային կատաղի տեղեկատվական արշավը իրականացնում Իրանի դեմ։ Անգամ ասվում է, որ բողոքի ցույցերից հասարակության ուշադրությունը շեղելու համար Իրանը պատրաստվում է հարվածներ հասցնել Սաուդյան Արաբիային։ Հայաստանը հայտարարել է 2023-ին Թավրիզում գլխավոր հյուպատոսություն բացելու մտադրության մասին։ Այն բանից հետո, երբ Իրանը հյուպատոսություն բացեց Կապանում, իսկ Իրանի նոր գլխավոր հյուպատոսն ասաց, որ կապանցիները այլևս վախենալու բան չունեն, նկատի ունենալով Սյունիքի մարզի նկատմամբ ռուս-թուրքական սպառնալիքները։ Բաքվում չեն թաքցնում Մոսկվայի աջակցությամբ Զանգեզուրի միջանցքով ուժով ճախկելու մտադրությունները։ Իրանը տարածաշրջանի վերաբերյալ իր տեսակետն ունի, և այդ մասին կոշտ հայտարարություններ են արել Թեհրանից։ 1554-ից 1823 թվականներին թուրք-պարսկական 9 պատերազմ են եղել, որոնք կոչվում են պատերազմներ Արանի և Թուրանի միջև։ Այս պատերազմներն ավարտվեց Ռուսաստանի կողմից Կովկասի գրավմամբ։ Այժմ Ռուսաստանը հեռանում է Կովկասից, և Իրանի և Թուրքիայի դիմակայությունը կարող է մեծանալ։ Թուրքիայում հարսանյաց հանդեսը վերածվել է Կռվի դաշտի։ Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի Սաքարիա շրջանում հարսանյաց արարողության ժամանակ աղմկահարույց միջադեպ է տեղի ունեցել։ Հարսանյաց սրահը վերածվել է Կռվի դաշտի։ Ծեծուջարդի հետևանքով 24 հոգի ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեպքի վայր են ժամանել մի խումբ ոստիկաններ և շտապ օգնության աշխատակիցներ։ Մեկ հոգի բերման է ենթարկվել։ Սոցցանցերում լայն տարածում են գտել բջջային հեռախոսներով տեսածայնագրված աթոռակռվի տեսարանները։ Կռվի պատճառն այն է եղել, որ Փեսայի և Հարսի բարեկամների միջև վիճաբանություն է ծագել, որը վերածվել է աթոռակռվի։ Սրահում բոլոր աթոռները նետել են միմյանց ուղղությամբ։ Մեկ այլ պնդման համաձայն ծեծ կրտուքն առաջացել է նշանադրության ժամանակ զարդերի հետ կապված վիճաբանության հետևանքով։ Նշվում է, որ ամուսնացած զույգը պատրաստվում է դատի տալ իր հարազատներին իրենց օրը մղձավանջի վերածելու համար։ Ալիևը որոշել է հարվածել Պուտինին, պատժելով Մարգարիտա Սիմոնյանին։ Slim.am-ը գրում է. Ռուսաստանի տարածքում ադրբեջանական, ավելի ճիշտ է ասել, Ալիևյան լրատվամիջոցների արգելանքից հետո, որոնք զբաղված էին Պուտինին քննադատելով, Ադրբեջանում աշխուժ քննարկումներ են սկսվել ռուսական լրատվամիջոցների հետ անել նույն քայլը և արգելափակել դրան։ Այսօր արդեն Բաքվում հստակ քննարկում են Մարգարիտա Սիմոնյանի, Ռուսաստանն այսօր և Սպուտնիկ Ադրբեջան լրատվամիջոցների արգելափակելու մասին։ Ադրբեջանցիներին հատկապես հիստերիայի մեջ է գցել Սիմոնյանի վերջին մեկնաբանությունը։ Մարգարիտա Սիմոնյանը սոցիալական ցանցի իր էջում տարածել է ռուսական խորհրդանիշի լուսանկարը, լատինատար Z տառը ռուսական եռագույնից ստեղծված, որը գեղեցիկ ձևով պատրաստել էին Ստեփանակերտում։ Սիմոնյանը լուսանկարին կից գրել էր. Ստեփանակերտում շատ գեղեցիկ է, շնորհակալություն։ Եվ ահա Սիմոնյանի այս քայլը Ադրբեջանում համարել են սադրիչ ընդդեմ Ադրբեջանի իշխանությունների և սկսել են գործընթաց, որով ուզում են արգելափակել Ադրբեջանի տարածքում Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցների հետագա գործունեությունը։ Իդեպ Մարգարիտա Սիմոնյանին Ադրբեջանում նաև հիշել են հետևյալ ձևակերպումով, և մեր ինչին է պետք Պուտին քարոզիչ հայ Մարգարիտա Սիմոնյանի լրատվամիջոցները։ Իրավիճակ է փոխվել ամերիկյան երկու ղերց Հայաստանի, Լրագիր.am-ը գրում է։ Անվտանգային հարցերում ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, բայց հիմա իրավիճակը փոխվում է, հայտարարել է ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը։ Նա ասել է, որ ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել, քանի որ Հայաստանում ռուսական ռազմաբազա կա, և Հայաստանն անդամակցում է ՀԱՊԿ-ին, որի կազմում է նաև Ռուսաստանը։ Մենք մի քիչ ավելի մեծ դեր կարող ենք խաղալ ոչ միայն Հայաստանի, այլև Արցախի անվտանգության տիրույթում, և ես կարծում եմ, որ մտահոգիչ է, որ ռուս խաղապահներն Արցախում նույնպես վտանգված են ինչ-որ առումով, որովհետև Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում այնտեղ խաղապահ զորք ունենալ, ասել է Փալոնը։ Կոնգրեսականը Հայաստանի խորհուրդ է տալիս ավելի սերտ շփումներ ունենալ
Եվրամիության ու ՆԱՏՕ-ի հետ։ Միգուցե անհրաժեշտություն այդ ուղությամբ նայել այս պահին Հայաստանի համար, որովհետև ռուսական անվտանգության պակտը կարծես թե Հայաստան չի ընդգրկում։ Երեկ Երևանում ամուլի ասուլիսի ժամանակ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Ֆրայս ԱՄՆ-ի և Հայաստանի միջև ռազմական համագործակցության մասին հարցին այսպես է պատասխանել. «Որևէ կոնկրետ հայտարարություն դրա վերաբերյալ այսօր չունեմ, բայց խոսնակ Փելոսին շատ հստակ անդրադարձ է արել»։ Ակնհայտ է, որ տարածաշրջանում բալանսը փոխվում է, հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժերը այլևս այնքան արմատական չեն, ինչպես եղել են, և վստահաբար կլինեն փոփոխություններ։ Այս պահին քննարկումներ տեղի են ունենում մասնավորապես այն մասին, թե ինչ հարաբերություններ կզարգանան ներառյալ անվտանգային տիրույթում։ Այս քննարկումները բավական ինտենսիվ են ընթանում։ Ամեն ինչ ասված է պարզ, առանց ենթատեքստերի։ Ընդհանրապես հիմա աշխարհում բոլորն ուղիղ են խոսում, աշխարհակարգ է փոխվում, դիվանագիտական խրթին ձևակերպումների և սեթևեթանքների ժամանակ ու կարիք չկա։ Նույնքան պարզ ամերիկացի օրենսդիրները հայտարարում են այն մասին, որ ՀՀ-ի իշխանությունը մեղմ ասած անհրաժեշտ քայլեր չի կատարում անվտանգության ու արտաքին քաղաքականության հարցերում, համարժեք չլինելով համաշխարհային փոփոխություններին։ Հայկական քաղաքացին ընդհանրապես և մասնավորապես խորհրդարանը կազմող ուժերն իրենց պրիմիտիվ բնույթով գործընկեր չեն համաշխարհային փոփոխությունների ժամանակաշրջանում, ինչն էլ Հայաստանը դարձնում է այդ փոփոխությունների օբյեկտն ու թիրախ։ Տարիներ առաջ ամերիկյան փորձագիտական հանրությունը, որի վերլուծական զեկույցները դրվում են ՊԴՊ-ի և Պենտագոնի մշակումներում, Հայաստանն արժևորել էր այս տեսանկյունից 2010-ական թվականների կեսին լիովին ռուսականացված երկիր ԵԱՏՄ բռնակցում բոլոր ենթակառուցվածքների վերջնական օտարում, ռուսական ուժային կառույցների բանակի ինտեգրում և այլն, ինչ տեխնոլոգիայով է դուրս բերվելու այդ իրավիճակից։ Դա իսկապես բարդ փորձագիտական մտքի համար հետաքրքիր խնդիր էր, միևնույն ժամանակ հայկական քաղդասի փորձագիտական շրջանակների ու ԶԼՄ-ների գերակշիռ մասի ռուսահպատակության ու ծայրահեղ դեգրադացվածության պայմաններում որևէ տեխնոլոգիա չէր կարող աշխատել, ինչն էլ անխուսափելի էր դարձնում հայկական կորուստները։ Դրանք ավելի են մեծանում հայկական գործոնի և իրավունքների փաթեթի գիտակցման բացակայության կամ դիտավորյալ անտեսելու պատճառով։ Իսկ աշխարհում շատ լավ գիտեն հայկական գործոնի իրական ուժը, մասնավորապես Մոսկվան ու Անկարան, և նրանց համատեղ ագրեսիայի ծավալն ուղիղ համեմատական է հայկական գործոնի ուժին։ Ռուսաստանը հեռանում է Հայաստանն ու Կովկասյան տարածաշրջանը թուրքերին հանձնելով։ Հայկական գործոնի չեզոքացման, ըստ այդմ հայկական պետականության վերացման, ռուս-թուրքական պլաններն անհնար կլինեին, եթե Հայաստանում լիներ սեփական գործոնի և իրավունքի գիտակցում, դրանք համաշխարհային զարգացումների համատեքստում դիտարկելու կարողություն ու հայտ։ Ռուսաստանին հայրը պետք է ճանապարհեին ոչ թե մինչև վերջ կառչելու նրանից անխուսափելիորեն կորուստներով, և դա էր նոր աշխարհակարգում Հայաստանի քաղաքական հայտի ու սուբյեկտության գրավականը։ Իրանը պատրաստվում է անցնել Արաքսը։ Թեհրանում սպասում են ագրեսիա Հայաստանի դեմ, լրագիր ԿՏՄ-ը գրում է։ Երկու շաբթի առավոտյան Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսից համակային զորքերի զորավարժություն են սկսել Արաքսի շրջանում, արևելյան Ադրբեջան և Արդաբիլ նահանգների հյուսիսում։ Այս մասին հայտնում է Իրնա գործակալությունը։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրն ասել է, որ մշակվում են գիշերային հարձակողական գործողություններ անօթաչու թռչող սարքերի միջոցով, Արաքս գետի վրայով կամրջի կառուցում, հաղորդակցությունների և բարձունքների գրավում և վերահսկում։ Վերջին երկու տարիների ընթացքում Իրանը առնվազն 3-րդ խոշոր զորավարժություններն է անցկացնում Հայաստանի օկուպացված շրջանների սահմանին։ 2021 թվականի հոկտեմբերին Իրանը ծանր տեխնիկա է տեղակայել իր հյուսիսային սահմանին, զգուշացնելով, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություններ։ Իրանական ներկայի զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանի հարավը բռնակցել անթաքույց փորձերի ֆոնին։ Ֆրանսիան ուղղակիորեն մեղադրել է Ռուսաստանին ագրեսիայի փորձի մեջ, իսկ ԱՄՆ-ն ասել է, որ Ռուսաստանի գործողությունները նման չեն խաղաղության հաստատման ջանքերին։ Իրանական վարժանքների Արաքս գետով անցման ճանապարհների գրավման սցենարը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստվում է ռազմական գործողությունների իր սահմանին։ Ավելին, Թեհրանի ռազմական միջամտությունը չի բացառվում, եթե երրորդ ուժերի կողմից փորձարվի վերահսկողության տակ առնել Հայաստանն Իրանը կապ ող ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանն այսօրվա գրառումը նույնպես հնարավոր ռազմական ագրեսիայի անուղակի հաստատում է։ Մի քանի ամիս էր շրջանառության մեջ է դրվել Հայաստանի կառավարության որոշումը արևելյան Ադրբեջանի և Նախիջևանի միջև կապն ապահովելու համար հայ-ադրբեջանական սահմանի 3 անցակետ ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն և Մոսկվան ուշադրության չեն էլ արժանացրել Հայաստանի առաջարկները և միջանցքի ուժային բացման հավանական
պաշտպանականությունն ու ժամկետները կախված են Իրանի եւ արևմուտքի դիրքորոշումից։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը եւ ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ առիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառույի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Ջան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը Ռոսիա 24 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպած կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։